Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, մենք քննարկում ենք կառավարության հաջորդ 5 տարիների ծրագիրը։ Ընդդիմությունից մեր կողմ բացի շշերից երբեմն նաև քննադատություններ են նետվում, բայց պետք է ցավով արձանագրեմ, որ այդ քննադատությունների ու շշերի բովանդակությունը շատ հաճախ նույնն է։ Ես առհասարակ մտավախություն ունեմ, որ խորհրդարանական ընդդիմադիր ուժերը չեն ընթերցել կառավարության ծրագիրը, տեղտեղ մեջբերումներ են իհարկե դրանից անում, բայց իմ մտավախությունը նրանից է, որ ես համոզմունք ունեմ, որ խորհրդարանական ընդդիմադիր ուժերի որոշ ներկայացուցիչներ սեփական նախընտրական ծրագրերն էլ չեն ընթերցել կամ առնվազն հաշտ չեն դրանց հետ։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ մեջբերելու խորհրդարանական ընդդիմության նախընտրական ծրագրերից որոշ հատվածներ, հիմա կրկնվեմ, այդ ծրագրերում արտաքին քաղաքականություններ եւ հատկապես տարածաշրջանին վերաբերող որոշ դրույթներ դժվարությամբ կարելի է տարբերել մեր ծրագրերի համապատասխան դրույթներից, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Կրկին մեջբերեմ, ուրեմն Հայաստան դաշինքը իր նախընտրական ծրագրում գրել է. Հայաստանը կարող է դառնալ կոմունիկացիաների հատման տարածաշրջանային կենտրոն, տարածիկ երկիր, որը կկապի Սև ծովի եւ Պարսից ծովի երկրները, ինչպես նաեւ վերականգնվող նոր մետաքսի ճանապարհը։ Ընդ որում սա գրել է արժանապատիվ խաղաղություն ենթաբաժնում։ Եթե պարոն Ղազինյանը, որը հիմա դահլիճը լքել է, լսում է ինձ, ապա երևի թե նաեւ Հայաստան դաշինքը պետք է շտապ լքի, որովհետեւ ցանկանում են երկիրը դարձնել տարածիկ։ Քիչ առաջ նա խոսում էր այդ բոլոր օրակարգերի դեմ, կամ իր ելույթին է հավատում, կամ Հայաստան դաշինքի նախընտրական ծրագրին պետք է ընտրի։ Պատիվ ունեմ դաշինքը իր նախընտրական ծրագրում գրել է. Պետք է մշակվի եւ իրականացվի Թուրքիայի հասարակության հետ տիկին մկրտչյանների ուշադրությունն եմ հրավիրում։ Գրել եք Թուրքիայի հասարակության հետ ուղիղ շփման, մեր մտեցումների եւ պատկերացումների ներկայացման գործիքակազմ, որը կնպաստի հանրությունների միջև երկխոսության հաստատմանը։ Պարոն Արամ Վարդևանյանը այստեղ անշուշտ պատիվ ունեմ դաշինքին կմեղադրեր թուրքերի հետ համազգային օպերատիվ կապ հաստատելու մտադրության մեջ։ Տիկին Մկրտչյանը այդտեղ անշուշտ կմտածեր, որ իրեն լրտեսության մեջ են մեղադրում, եւ Հայաստան դաշինքին կմեղադրեր երկիրը տարածիկ դարձնելու մտադրության մեջ։ Դուք ինքներդ ձեր ընդդիմությունն եք, ձեր նախընտրական ծրագրերի ընդդիմությունն եք։ Իսկ իրականում շատ նորմալ ծրագրային դրույթներ են։ Նորմալ են, գիտեք ինչու, որովհետև սպասարկում են Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների շահերը եւ համընկնում են այդ քաղաքացիների գերակշիռ մեծամասնության պատկերացումների հետ։ Եվ հենց այդ մասին էլ ցանկանում եմ խոսել, մեր քաղաքացիների պատկերացումների մասին։ Դեռ փետրվարից պատգամավորներ Լենա Նազարյանի եւ Թագուի Ղազարյանի հետ մենք սկսեցինք քաղաքացիների այդ հանդիպումների շարք մաս կենտրոններում։ Այդ հանդիպումներին ընդհանուր առմամբ մասնակցել են 98 քաղաքացիներ, ընդ որում շատ տարբեր քաղաքական հայացքների, մասնագիտությունների, փորձառությունների, եւ մենք քաղաքացիներին տվել ենք հարցեր եւ լսել նրանց շատ ծավալուն պատասխանները, յուրաքանչյուր հանդիպումը մոտ 3 ժամ է տևել։ Գուցե շատ ցավոտ լինի այդ պատասխաններից որոշները, այդ թվում նաեւ մեզ համար, որովհետև քաղաքացիներ կան, ովքեր հարցնում են մեզ, թե ինչու բոլոր ազգային ժողովում համաձայնեցին պատերազմին։ Գուցե շատ արտառոց լինի լսել այդ դիրքորոշումներից որոշները ազգային ժողովի ամբյոնից, սակայն միանշանակ բոլորիս համար շատ օգտակար կլինի, քանի որ եւ շատ առողջարար, քանի որ երկար ժամանակ մեր քաղաքացիները ապրել են պետությունից օտարված որոշումների վրա առանց լծակների։ Եվ այսպես մենք քաղաքացիներին հարցրել ենք, թե ըստ նրանց ինչ ուտեղի ունեցավ պատերազմը, արդյոք այն անխուսափելի էր եւ արդյոք հակամարտությունը ուներ խաղաղ լուծում։ Նախ ասեմ, որ մեր քաղաքացիների մեծ մասը համարում են, որ իրենք տարիներ շարունակ պատշաճ տեղեկացված չեն եղել բանակցային գործընթացի մասին։ Նրանցից հատկապես երիտասարդները ասում են. «Դպրոցում մեզ միֆերով են սնում։ Ինչու դպրոցից չենք սովորել, որ 7 շրջանները մերը չեն»։ Եվ խնդրում եմ, հանդես չգալ բարոյախրատական դասախոսություններով, ես եւ բոլոր այդ քաղաքացիները շատ լավ գիտենք ինչ է պատմական հողը, ինչ է պատմական հիշողությունը, ինչ է պատմական արդարությունը եւ ինչ է միջազգային իրավունքը։ Քաղաքացիներից մեկն ասում է. «Ես մեղադրում եմ սերունդներին, որ քաղաքականապես կաշկանդված են եղել ու չեն խոսել»։ Մեկ ուրիշը. «Սխալ էին Հայաստանի ղեկավարները, որ լուծում տալու փոխարեն ժողովրդին ցավազրկում էին»։ Շատ դիպուկ որակում է։ Հատուկ մտորելու նյութ դիվանագիտության վերաբերյալ։ Ասում են. «Առաջին պատերազմին մասնակցած եւ զինվորական մարդիկ չպետք է հարցի քաղաքական լուծմամբ զբաղվեին»։ Այսպես ասած, գեներալը քաղաքական բանակցությունների չպետք է գնա։
Շատ քաղաքացիներ պատերազմը տեսնում են որպես երբեք էլ չդադարած մի բան։ Նրանցից մեկը ասում է. «Մենք միշտ եղել ենք պատերազմի շրջափուլում, երբեք խաղաղության մեջ չենք եղել»։ Մյուսները, նախքան պատերազմն էլ սահմանին դիպուկահարներից անընդհատ զոհեր էին ունենում, և պատերազմը անընդհատ եղել է, կրակոցներ միշտ էլ եղել են։ Քաղաքացիների մի մասը կարծում եմ, որ 90-ականներին կարելի էր գալ խաղաղ լուծման։ Նախ նրանցից մեկը ֆիքսում է այն պարզ տրամաբանությունը, որ խաղաղ լուծումը հնարավոր է, երբ կողմերը հավասար են։ Բնականաբար ի նկատի ունի ռազմական բալանսը։ Մեկ ուրիշը նրան հավելում է. 90-ականներին Թուրքիան եւ Ադրբեջանը այլ էին։ Բայց նույնիսկ այս քաղաքացիները արձանագրում են, որ 90-ականներին իշխանությունները նույնպես չէին կարողանում համաձայնության գալ ընդհանուր հայտարարի շուրջ։ Երբ մենք բարձրացնում ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում ներքին, հանրային եւ միջազգային դիվանագիտական հարթություններում տարիներ շարունակ մեզ մոտ առկա լուրջ հայեցակարգային հակասությունների մասին, խորհրդարանական ընդդիմությունը շատ անբռնազբոսիկ ձևով ասում է՝ «Դուք էլ ձեք էիք»։ Այսինքն, բլեֆը ներկայացում է որպես հանճարեղ դիվանագիտական ոճ, որը կարելի է կիրառել տասնամյակներ շարունակ։ Այստեղ կարաչարկեմ առերեսվել եւս երկու կտոր ժողովրդական իմաստության հետ։ Քաղաքացիներից մեկը ասում է. «Պատերազմը անխուսափելի էր, որովհետեւ վաղ թե ուշ նրանք գալու էին հողերի հետևից»։ Իսկ մյուսը շատ դիպուկ նկարագրել է ձգելու ձեր տրամաբանությունը։ «Պատերազմից հնարավոր էր խուսափել», ասում է նա, «եթե Նիկոլ Փաշինյանը չխախտեր բանակցություններում զիջման տրամաբանության կոնսենսուսը»։ Թումա թե բարդ վերլուծական միտք է, բայց հավատացնում եմ ձեզ միջին վիճակագրական Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձևակերպումն է։ Կան քաղաքացիներ, որ համոզված են, որ պատերազմ կլիներ նաև զիջումներից հետո։ Խաղաղ լուծումների դիմացինն էլ պետք է գնար, ավելին են ուզել։ Դիվանագիտությամբ հողերը տալով կոնֆլիկտը չէր լուծվի։ Նրանք արդեն այդքան սպառազինություն էին կուտակել, եթե 7 շրջանները տայինք, այլ բան կուզեին։ Եվ կան քաղաքացիներ, որ համոզված են, որ գրեթե ամեն գնով պետք էր խուսափել պատերազմից, ի վերջո ամենամեծ կորուստը մարդկային կյանքերի կորուստն է, ասում են նրանք։ Անցյալի շուրջ այս ցավոտ հանրային մտորումները մենք կարող ենք եւ պետք է շարունակենք սերունդներին անցյալի մասին ճշմարիտ ժառանգություն թողնելու նպատակով։ Սակայն մենք պետք է խոսենք նաեւ ապագայի մասին եւ մեր հանդիպումների ժամանակ քաղաքացիների հետ քննարկել ենք նաեւ ապագան։ Հայաստանի ապագան, տարածաշրջանի ապագան, հարևանների հետ մեր հարաբերությունները, ապաշրջափակման, սահմանազատման, սահմանագծման օրակարգերը։ Երեք գործընկերս, պատգամավոր Դավիթ Դանիելյանը, ասաց, որ կապանում քաղաքացիները հետաքրքրվում են ապաշրջափակման օրակարգով եւ հարցրեց վարչապետին, թե ինչ նորություններ կան այս առումով։ Ուրախ եմ ասել, որ մեր փորձը ցույց է տալիս, որ Հայաստանի բոլոր մարզերում քաղաքացիները հետաքրքրվում են ապաշրջափակման օրակարգով, եւ ես այժմ համոզված եմ, որ մենք այստեղ ունենք ընդհակառակը՝ հանրային սպասումները կառավարելու խնդիր, քանի որ ապաշրջափակման օրակարգը շատ փխրուն է, կարող է եւ չստացվել։ Սակայն այստեղ էլ կան շատ կարևոր գաղափարներ, որոնք կցանկանայի մեջ բերել, որովհետև այո, կապանում մի քաղաքացի մեզ ասում էր, որ լավ կլինի այնպես անենք, որ կոմունիկացիաներ անցնեն կապանով, Իջևանում մի քաղաքացի նույնը ասում էր Իջևանի մասին։ Կան իհարկե քաղաքացիներ, ովքեր մեզ կոչ են անում զգուշավոր լինել։ Նրանք առաջարկում են չշտապել, փուլ առ փուլ անցնել գործընթացի միջով, անվտանգության երաշխիքներ ունենալ եւ այլն։ Եվ կան այս հարցում առավել համարցակները։ Քաղաքացիներից մեկը շատ դիպուկ նկատում է. «Մոտիկ տեղի պոչը բռնենք Կովկասում»։ Մյուսը ասում է. «Շատերը նոր են հասկանում, թե որտեղ են ապրում», եւ պատասխանում Խաչմերուկում։ «Մեր աշխարհագրական դիրքը շատ բարենպաստ է այդ առումով. Բացենք ճանապարհները, հարաբերությունները կնորմալանան»։ Ընդ որում քաղաքացիները շատ հստակ գիտեն. «Մենք կարող ենք ճանապարհ տալ, բայց ոչ միջանցք. Վերահսկողություն է պետք»։ Կան քաղաքացիներ, ովքեր համարում են, որ ապաշրջափակումը կարող է լինել տարածաշրջանում փոխկախվածության եւ անվտանգության լրացուցիչ երաշխիք։ Իսկ սահմանազատումը եւ սահմանագծումը կարող է լուծել այս պահի անվտանգային մարտահրավերները կամ դրանցից առնվազն որոշները։ Նրանցից մեկն ասում է. «Առավոտյան արթնանում եմ ու նրանց դրոշն եմ տեսնում պատուհանից. Եթե սահմանագծում եւ սահմանազատում կատարվի, փշալ արքաշվի, ես ինձ ավելի ապահով կզգամ»։ Հարևանների հետ հարաբերությունների եւ ճշնամանքի մասին ցանկանում եմ խոսել մեջբերելով հետեւյալ շատ փիլիսոփայական, բայց հուիշ կարևոր միտքը։ Քաղաքացիներից մեկը ասում է. «Եթե ես կարողացա ընկերանալ իմ ճշնամու հետ, միթե ես նրան չեմ հաղթել»։ Կրկին առաջարկում եմ չշտապել բսկտել այս միտքը, հիշելով ձեր
նախընտրական ծրագրերը ուղիղ երկխոսության եւ շփումների մասին։ Քաղաքացիները շատ հստակ ամրագրում են, որ մենք պետք է պատրաստ լինենք մեզ պաշտպանելու, մենք պետք է պատրաստ լինենք պատերազմի, բայց ոչ թե պատրաստվենք պատերազմելու։ Միևնույն ժամանակ նրանք ամրագրում են. Մենք կաղապարների մեջ ենք մնացել ոչ միայն տնտեսապես, այլև մտքերով։ Քաղաքացիներից մեկը ասում է, հարևանների հետ պետք է խոսել ուղիղ, ավարտում եմ, պարոն նախագահ, առանց միջնորդների։ Մյուսը ասում է, դիվանագիտությունը պետք է լավ աշխատի, պետք է հասկանանք հարևանների շահերը։ Մեկ ուրիշը, մենք պետք է բոլորի հետ երկխոսության մեջ լինենք, այնտեղ, որտեղ մեր շահերը համընկնում են, մեծացնենք այդ համընկնումը։ Եվ ամենավերջում, քաղաքացիները սեփական նախաձեռնությամբ ապագայի մասին խոսելիս հատուկ շեշտադրում էին կրթությունը, Տիկին Գալստյան, գող չեն կառուցված կրթական համակարգից։ Մեր ամենամեծ խնդիրը եղել եւ մնում է կրթությունը։ Կառավարության նախընտրական ծրագիրը արտացոլում է այս փոփոխության անհրաժեշտությունը, սակայն ես ուզում եմ հստակեցնենք, կրթությունը հնարավորություններ է ստեղծում, կրթությունը իշխանություն է, բայց կրթությունը չի փոխարինում եւ չի կարող վիճարկել այն իմաստությունը, որ այս մարդիկ ունեն իրենց փորձառությունից, իրենց ապրվող իրականությունից ելնելով։ Շնորհակալ եմ։ Արեն Մկրտչյան,